Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ Լևոն Տեր-Պետրոսյան։ Սիրելի հայրենակիցներ, մայիսի 31-ի ընտրությունները ևս մեկ անգամ բացահայտեցին Հայաստանի ներկա իշխանությունների էությունը և նշանավորեցին նրանց հետ հույսեր կապելու լիակատար անհեռանկարայնությունը։ Եթե ինչ-որ մարդիկ դեռ պատրանքներ ունեին, թե այս իշխանությունները ընդունակ են բարեփոխվելու և պետական մտածողություն դրսևորելու, ապա այդ պատրանքները հոդս ցնդեցին։ Մենք ականատեսը եղանք ընտրական գործընթացի կատարյալ քրեականացման, իրականացած ինչպես պետական մեքենայի, այնպես էլ հանձնաժողովների անդամների ու թաղային հեղինակությունների ամենաակտիվ մասնակցությամբ։ Սերժ Սարգսյանը այս ընտրություններով ցույց տվեց, որ ժողովրդավարության ճանապարհով ազգային համախմբման կամ կոնսոլիդացիայի հասնելու նպատակ չունի և մտադիր է այսուհետև ևս երկիրը կառավարել բռնապետական մեթոդներով։ Ընտրությունների քրեականացումը, որից ես զգուշացնում էի դեռևս մայիսի 1-ի հանրահավաքում, մասնակի դեպք կարող էր դիտվել, եթե չլիներ երկրի կառավարման ամբողջական քրեականացման միտումը։ Եթե Ռոբերտ Քոչարյանի օրոք ավազակապետությունը հենվում էր գլխավորապես իրավապահ մարմինների, կոռումպացված պետական պաշտոնյաների և օլիգարխների վրա, ապա Սերժ Սարգսյանը աստիճանաբար թուլացնում է դրանց դերը և հենվում բացառապես քրեական տարրերի, գողերի, ավազակների, մարդասպանների վրա։ Ընտրական տեղամասերը այս անգամ ոչ թե ուղղակիորեն տնօրինում էին ոստիկանները, թաղապետերը կամ օլիգարխները, այլ նրանց հովանավորության տակ գործող փողոցային, ես կրկնում եմ, փողոցային բանդաները, որ մենք գործ ունենք ոչ թե պատահական երևույթի, այլ հատուկ գործադրվող ծրագրի հետ, ապացուցվում է նրանով, որ քրեական տարրերը աստիճանաբար թափանցում են նաև բուն պետական համակարգեր։ Այսպես, գաղտնիք չէ, որ նոր օրենքի համաձայն պայմանագրային հիմունքների անցած ոստիկանության բարեկապահական ծառայությունը համալրվում է հիմնականում այդպիսի քրեական տարրերով, առաջ այդտեղ զորակոչիկներ էին։ Բացի այդ, տեղեկություններ կան նաև այն մասին, որ քրեական համբավ ունեցող բազմաթիվ անձնավորություններ, մասնավորապես Արտաշատի շրջանից, վերջերս ընդունվել են ազգային անվտանգության ծառայության շարքերը։ Խոսքը այսպիսով վերաբերում է վարչախմբի գլխավոր հենարանի վերածվող փողոցային բանդաների օրինականացմանը, ինչը նրանց հնարավորություն կտա գործելու ավելի սանձարձակ և օրենքի լիակատար պաշտպանության տակ։ Խոսքը ավելի կարճ վերաբերում է համազգեստավոր քիլերների ինստիտուտի ձևավորմանը, որը վարչախմբին անհրաժեշտ է ոչ միայն ընդդիմության դեմ օգտագործելու,
այլև սեփական ճամբարում ժամանակ առ ժամանակ հայտնվող անհնազանդներին պատժելու համար։ Այնպես որ գալու է մի պահ, երբ նույնիսկ ավազակապետություն բառը եֆեմիզմ է դիտվելու, քանի որ երկիրը կամաց վերածվում է խուժանապետության։ Սերժ Սարգսյանի մտածելակերպի մասին ձեզ ամբողջական ու լիարժեք պատկերացում տալու համար ես ուզում եմ որոշ մեջբերումներ կատարել Սարդարապետի հերոսամարտի տարեդարձի առթիվ մայիսի 27-ին հրապարակած նրա շնորհավորական ուղերձից։ Մենք, ասում է Սարգսյանը, որպես ազգ, ի վիճակի ենք մեծ խնդիրներ դնել մեր առջև եւ ազգովին լուծել։ Իսկ դրա համար անհրաժեշտ են հավաքական ջանք, տեսեք ինչ բառեր է օգտագործում, անհրաժեշտ են հավաքական ջանք, ներքին համաձայնություն, փոխադարձ հարգանք, մեծահոգություն ու ներողամտություն։ Մարտիմեկյան իրադարձությունները բավարար են պնդելու համար, շարունակում է Սարգսյանը, որ մենք դեռ լուրջ անելիքներ ունենք անցյալից դասեր քաղելու հարցում։ Բոլորիս ցավը հանդիսացող այդ դեպքերը վկայեցին, որ մեր օրերում եւս հնարավոր է իրավիճակ, երբ պարտվում են բոլորը, պարտվում է միասնականությունը, բարությունը, երբ հաղթանակում է չարացածությունը, անհանդուրժողականությունը, տիրապետում են կրքերը։ Այս հուզիչ տողերը ընթերցելիս իմ առաջին տպավորությունն այն էր, որ լսում եմ ձիթենյաց լեռան քարոզը, բայց դժբախտաբար ոչ թե Քրիստոսի, այլ Հուդայի շուրթերից։ Ներքին համաձայնության, փոխադարձ հարգանքի, մեծահոգության, ներողամտության, բարության եւ հանդուրժողականության մասին խոսում է մի մարդ, որը նախագահի գահին բազմել է ժողովրդի կամքի բռնի ոտնահարմամբ, սառնասրտորեն գնդակահարել է 10 խաղաղ ցուցարարի, հարյուրավոր ազնիվ քաղաքացիների շինծու քրեական գործերով բանտ նետել միայն այն բանի համար, որ նրանք համարձակվել են բողոքել վարչախմբի եւ անձամբ իր ապօրինությունների դեմ։ Իսկ երբ վերը նշված գեղեցիկ խոսքերը արտասանելուց ընդամենը 4 օր անց Սերժ Սարգսյանը կազմակերպեց Հայաստանի պատմության մեջ արձանագրված թերևս ամենախայտառակ ընտրությունները, ապա հուդայականության մասին ակնարկը ամենևին չափազանցություն չպետք է թվա։ Հատուկ ուշադրության է արժանի նաև անհանդուրժողականություն եւ չարացածություն բառերի սարգսյանական ընկալումը։ Ըստ նրա, իշխանությունները իրավունք ունեն կեղծել ընտրությունները, գնդակահարել խաղաղ ցուցարարներին, զնդանել անմեղ մարդկանց, թալանել երկիրը, ոչնչացնել ժողովրդավարական ազատությունները, իսկ երբ դրանց դեմ բողոքում են, ահա դա համարել անհանդուրժողականություն եւ չարացածություն։ Այսինքն դուք բոլորդ անհանդուրժողական եւ չարացած եք ըստ Սերժ Սարգսյանի։ Եվ նա անկեղծ է, հասկացեք, նա անկեղծ է։ Նա չի հասկանում ինչպես կարող է ճորտը, ստրուկը բողոքել, անհամաձայնություն հայտնել։ Էլ ինչ անուն նա կարող էր տալ ճորտի բողոքի արտահայտություններին, ճորտի կամ ստրուկի, որպիսին նա համարում է մեր ժողովրդին։ Սարգսյանի ուղերձին կսազեր նաև արդարամտություն բառը, որը սխալմամբ նա չի օգտագործել, բայց որն իր լիարժեք մարմնավորումը պիտի ստանար փաստահավաք խմբի գործունեությունը դադարեցնելու մասին նրա կարգադրության մեջ։ Կարգադրություն, որը ըստ էության ոչ այլ ինչ է, եթե ոչ մարտի 1-ի ոչռագործության կոծկման բարձրագույն հրահանգ, սա հրահանգ է։ Սրանից հետո այլևս ոչ դատական, ոչ ոստիկանական իշխանությունները չեն համարձակվի ընդհանրապես մոտենալ այս հանցագործությունների բացահայտմանը։ Զարմանալի հատկություն է դրսևորում Սերժ Սարգսյանի արդարամտությունը։
Այն տարածվում է միայն դահիճների, մարդասպանների, ընտրակեղծարարների, ավազակների ու կաշառակերների վրա։ Իդեպ, ձեռքի հետ Սերժ Սարգսյանը ոչնչացրեց կամ հիմնովին փչացրեց նաև մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, փաստահավաք խմբի լուծարման տխրահարճակ գործը իրականացնելով վերջինիս միջոցով։ Ազգընտիրը ճակերտավոր մոռացել է իր ուղերձում հիշատակել նաև վեհանձնություն բառը, բայց այս անգամ դա տեղի է ունեցել ոչ պատահաբար, ինչի գաղտնիքը բացահայտվում է համաներման հարցում նրա դրսևորած անվայել, շատ մեղմ եմ ասում, անվայել, անպարկեշտ պահվածքով։ Մարդը կարծես թե բոլորովին անընդունակ է զգալու իր զբաղեցրած պաշտոնի վեհությունը եւ ի վիճակի չէ կատարելու որևէ լավ գործ առանց դրա մեջ իր լեզվով ասած մունդարություն խառնելու։ Ավելի պատկերավոր այս վիճակը պատկերացնելու համար, ավելի պատկերավոր, քան պարսից շահերից մեկի հետ կապված հետևյալ ավանդությունը չի կարող լուսաբանել տվյալ երևույթը։ Երբ շահը, իսկ դա Նասրեդդին շահն էր 19-րդ դարի երկրորդ կեսի, շրջագայում է իր երկրում, մի գյուղացի մոտենում է նրան ու խնդրում. «Փադիշահ, խեղճ, անտուն, 12 երեխայի տեր մարդ եմ, ինձ մի տուն նվիրիր»։ Շահը ձիու վրայից նայելով ծնկաչոք գյուղացուն ասում է. «Այս ամբողջ գյուղը քեզ»։ Այնժամ վեզիրը դառնում է շահին ու բողոքում. «Բայց փադիշահ, նա ընդամենը մի տուն ուզեց»։ Շահը պատասխանում է. «Մարդը իր խեղճության գյորա խնդրեց, իսկ ես պարտավոր եմ իմ վեհության գյորա շնորհել նրան»։ Ինչևէ, Սերժ Սարգսյանի մտածելակերպի կամ իր սիրած բառով մենթալիտետի, տեսեք ինչ բառ գիտի, մենթալիտետի քննությունը թողնենք հոգեվերլուծաբաններին ու առաջ անցնենք։ Եվ այժմ դառնանք Սերժ Սարգսյանի հզոր հովանավորին, կամ էլի իր լեզվով ասած կրիշային, մեր սիրելի արևմուտքին։ Բայց մինչև բուն նյութին անցնելը, ուզում եմ ձեզ ներկայացնել մի հետաքրքիր դրվագ եվրոպացի դիվանագետներից մեկի հետ վերջերս ունեցած իմ զրույցից։ Երբ դիվանագետը բազմիցս հավաստիացրեց, թե իր երկիրը անկեղծորեն շահագրգռված է օգնած լինել Հայաստանին, ես փորձեցի ճշտել, Հայաստան ասելով նա նկատի ունի մեր երկրի իշխանություններին, թե ժողովրդին։ Նա անշուշտ հասկացավ իմ ակնարկը, բայց դիվանագիտորեն ու մի փոքր նյարդայնացած կրկնեց, որ իր երկիրը ուզում է օգնած լինել Հայաստանին։ Ամբողջ խնդիրը այն է, որ երրորդ աշխարհի երկրներին, ինչպիսին նաև մեզ են դիտում, Արևմուտքը վերաբերվում է ոչ թե այդ երկրների ժողովուրդների շահերի, այլ նրանցում հաստատված ռեժիմների վարքագծի տեսակետից։ Հակառակ ռետորական դատարկաբանություններին, Արևմուտքի արտաքին քաղաքականության մեջ ժողովուրդ, ազատություն, արդարություն, ժողովրդավարություն հասկացությունները գոյություն չունեն։ Ամեն ինչ ենթարկվում է գեոպոլիտիկայի և տնտեսական շահերի տրամաբանությանը։ Երբ ռեժիմները սպասարկում են այդ տրամաբանությանը, նրանք ստանում են արևմուտքի անվերապահ աջակցությունը, անկախ այն բանից, թե ինչպիսի չարիքներ են գործում սեփական երկրներում։ Իսկ երբ այդ ռեժիմները խախտում են նշված տրամաբանությունը, նրանք Արևմուտքի կողմից ենթարկվում են խստագույն պատիժների։ Դժբախտությունը այն է սակայն, որ երկու դեպքում էլ գլխավորապես տուժում են ժողովուրդները։
Այն ամենը, ինչ ասվեց երրորդ աշխարհի երկրների ռեժիմների եւ ժողովուրդների մասին, հավասարապես տարածվում է նաեւ Հայաստանի վրա։ Արևմուտքը ոչ թե հայ ժողովրդի, այլ Հայաստանի հանցավոր վարչախմբի, այսինքն մարդասպանների, ավազակների եւ ընտրակեղծարարների բարեկամն է, եւ որպես այդպիսին ուղղակի մեղսակցություն ունի մեր երկրում տիրող ահավոր կոռուպցիայի, ժողովրդավարության եւ մարդու իրավունքների ոտնահարման երևույթների արմատավորման գործում։ Դա ապացուցելու համար հեռուն գնալու կարիք չկա։ Վերջին 1.5 տարվա ընթացքում Արևմուտքի դրսևորած վրդովեցուցիչ անտարբերությունը Հայաստանում տեղի ունեցող անօրինական ընտրությունների, ոստիկանական ու հարկային բռնությունների, քաղաքարտարկյալների առկայության, ժողովրդավարական ազատությունների ոչնչացման աղաղակող փաստերի նկատմամբ եւ դրա կողքին նրա գորովալից ու հովանավորչական վերաբերմունքը Սերժ Սարգսյանի եւ նրա վարչախմբի հանդեպ։ Ի հայտ եկավ նաեւ վերջին քաղաքապետարանական ընտրություններում Եվրոխորհրդի տեղական ինքնակառավարման մարմինների կոնգրեսի 15 հոգուց բաղկացած խղճուկ առաքելությունը քվեարկության օրը ժամերով կերուխում անելուց հետո այդ ընտրությունները գնահատեց որպես եվրոպական չափանիշներին համապատասխան եւ իր պարտքը կատարածի գոհունակությամբ հեռացավ Հայաստանից։ Քվեարկության ընթացքը շատ ավելի ուշադիր դիտեցին արևմտյան երկրների Երևանյան դեսպանատների բազմաթիվ աշխատակիցներ, որոնք սակայն ի տարբերություն վերը նշված առաքելության առայժմ չեն հրապարակել իրենց կարծիքը։ Տեղյակ ենք, որ վերջերս Հայաստանի արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանը իր մոտ է հրավիրել Եվրոմիության երկրների դեսպաններին ու հորդորել, խնդրել, աղաչել, պաղատել, որ նրանք զերծ մնան ընտրությունների մասին բացասական գնահատական տալուց, որովհետև դա, ըստ իր խոսքերի, կապակայունացնի մեր երկրի ներքաղաքական իրավիճակը եւ կխոչընդոտի տարածաշրջանային խաղաղության գործընթացին։ Նալբանդյանը միամիտ է, քանի որ առանց նրա հորդորի էլ դեսպանները խոհեմաբար լռելու էին, դա պատճառաբանելով Հայաստանի ներքին գործերին չխառնվելու իրենց պարտավորությամբ եւ տարածաշրջանային կայունության ու անվտանգության վեհ նկատառումներով։ Իսկ այդ վեհ նկատառումներն էլ հասկանալի է, ոչ այլ ինչ են, եթե ոչ ցեղասպանության ուրացման գնով ձեռք բերվելիք հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը եւ Ղարաբաղի հարցում Հայաստանից նոր զիջումներ կորզելու ակնկալիքը։ Հենց դա է, որ թափանցիկ կերպով ակնարկել է Նալբանդյանը, հերթական անգամ բացահայտելով Հայաստանի հանցավոր վարչախմբի դավաճանական մտադրությունները։ Որոշ արևմտյան դիվանագետներ ու քաղաքական գործիչներ երբեմն մեր երեսով են տալիս, որ խստորեն քննադատելով արևմուտքին, մենք ոչ մի կծու խոսք չենք ասում Ռուսաստանի մասին։ Բացատրեմ, թե ինչու։ Թե նախագահական, թե քաղաքապետարանական ընտրությունների ընթացքում Ռուսաստանը բացարձակապես չի խառնվել երկրի ներքին գործերին։ Ռուսաստանը, ի տարբերություն արևմուտքի, երբևէ չի ասել, որ Հայաստանը արժանի է Սերժ Սարգսյանի պես նախագահի։ Եվ վերջապես, Ռուսաստանը ոչ մի անգամ մեր երկրում ժողովրդավարության հաստատմանն աջակցելու փարիսեցիական հավաստիացումներ չի տվել եւ իր մտադրությունները չի քողարկել վեհ նկատառումներով։ Հետևաբար, մենք Ռուսաստանին չենք քննադատում ոչ թե նրա նկատմամբ հատուկ վերաբերմունք ունենալու, այլ այն պարզ պատճառով, որ Հայաստանի պարագայում նրա խոսքի ու գործի միջև տարբերություն, հակասություն չենք նկատում։ Ոմանք նաև դժգոհում են, որ մենք երբեմն քննադատությունը տեղափոխում ենք բարոյական հարթություն եւ ժողովրդի մեջ կասկածներ սերմանում արևմտյան երկրների քաղաքական գործիչների ազնվության նկատմամբ։ Բացատրեմ նաև սա։ Վերջերս պատահաբար
Եվրոնյուզից տեղեկացա, որ սոցիոլոգիական հարցումներից մեկի համաձայն հարցվածների 86%-ը չի հավատում Եվրոմիության երկրների քաղաքական գործիչների ազնվությանը։ Եթե իրենց ժողովուրդները չեն հավատում, մենք ինչու պիտի հավատանք։ Սա շատ լուրջ փաստ է, ես կխնդրեմ շատ մեծ ուշադրություն դարձնել սրա։ Այս ամենը ասվում է ոչ թե արևմուտքի վարքագծի վրա ազդելու հավակնությամբ կամ նրանից ակնկալիքներ ունենալու մտքով։ Ես այնքան միամիտ չեմ, որ հավատամ արևմուտքի հասցեին հնչող քննադատության զորությանը։ Մի ասպարեզ, որում ես ոչ առաջինն եմ, ոչ էլ վերջինը։ Միևնույն է, այդ քննադատությունից արևմուտքի վարքագիծը մազաչափ անգամ չի փոխվելու, եւ նա շարունակելու է անել այն, ինչը մինչև հիմա արել է։ Արևմուտքի մասին իմ դատողությունները նորություն կամ հայտնագործություն չեն։ Վերը նշված իրողություններին շատ ավելի հիմնավոր կերպով անդրադարձել են թե երրորդ աշխարհի երկրների հազարավոր ներկայացուցիչներ, թե նաև եվրոպացի ու ամերիկացի բազմաթիվ անաչառ քաղաքագետներ, պատմաբաններ եւ քաղաքական գործիչներ։ Մեկ տարուց ավելի անդադար խոսելով արևմուտքի մասին, ես իմ առջև ոչ թե նրան դատապարտելու կամ խրատներ տալու, այլ բոլորովին այլ խնդիրներ էի դրել։ Այն է, առաջին, որ հայ ժողովուրդը վերջնականապես թոթափի արևմուտքի արդարամտության հետ կապված սին պատրանքները։ Երկրորդ, որ արևմուտքը հայ ժողովրդին ցածր ռասայի կամ ապուշի տեղ չդնի ու իմանա, որ մենք ամեն ինչ հասկանում ենք։ Եվ երրորդ, որ արևմուտքի հանդեպ թերահավատությունը չտարածվի արևմտյան կամ համամարտկային արժեքների վրա, ժողովրդավարության, ազատության, ազատ շուկայի եւ այլն, որոնց նկատմամբ հայ ժողովուրդը հավաստել է իր անսասան հավատարմությունը։ Ուստի ես ձեզ կառաջարկեի ոչ ակնկալիքներ ունենալ, ոչ էլ նեղանալ արևմուտքից, այլ ընդունել այն, ինչպես որ կա, եւ նույնիսկ հումորով վերաբերվել դրան։ Մխիթարվենք թերևս այն իրականությամբ, որ իշխանությունների հանդեպ վստահության ճգնաժամը գուցե ավելի խորն է Եվրոպայում, քան Հայաստանում, եւ դրանով ընդհանրապես փակենք արևմուտքի թեման։ Իմ կողմից խոստանում եմ այլևս երբեք չանդրադառնալ այդ անհետաքրքիր ձանձրալի թեմային։ Քաղաքապետի ընտրություններից հետո բավականին մոդայիկ են դարձել այն խոսակցությունները, որ հայ ազգային կոնգրեսին անհրաժեշտ է ընդլայնել իր դաշնակիցների շրջանակը եւ համագործակցության եզրեր որոնել մնացյալ ընդդիմադիր ուժերի հետ։ Գաղափարը միանգամայն ճիշտ է եւ վիճարկման ենթակա չէ։ Այնուամենայնիվ, կարծում եմ այն որոշ պարզաբանումների կարիք ունի։ Նախ եւ առաջ հայ ազգային կոնգրեսը երբևէ ընդդիմադիր դաշտում ամբողջատիրություն հաստատելու կամ մյուս քաղաքական ուժերին իր մեջ ձուլելու մտադրություն չի ունեցել եւ այսօր էլ չունի։ Գլխավորը մեզ համար եղել է եւ մնում է ոչ թե կառուցվածքային միատարրությունը, միավորումներ, բլոկներ, դաշինքներ եւ այլն, այլ ընդդիմադիր քաղաքական ուժերի կողմից երկրի եւ ազգի առջև կանգնած կարևորագույն խնդիրների լուծման անհրաժեշտության ընդհանուր գիտակցությունը։ Կոնգրեսը կամ նրան նախորդած համաժողովրդական շարժումը երբևէ չի հրաժարվել ընդդիմադիր որևէ ուժի հետ համագործակցությունից։ Ավելին, որպես կանոն ինքն է եղել
համագործակցության համարյա բոլոր փորձերի նախաձեռնողը։ Հիշենք թեկուզ նախագահական ընտրությունների նախօրյակին մեր վարած բանակցությունները դաշնակցության, օրինաց երկրի, ազգային միաբանության, ժառանգության, նոր ժամանակների, ԱԺՄ-ի եւ քաղաքական այլ ուժերի հետ։ Անկախ արդյունքից անժխտելի է, որ բանակցությունների փաստը ինքնին երկխոսության որոշ մթնոլորտ ստեղծեց եւ քաղաքական մշակույթի նոր տարրեր մտցրեց երկրի կյանքում։ Թվարկված կուսակցություններից երկուսը, ժառանգությունը եւ նոր ժամանակները, միացան համաժողովրդական շարժմանը եւ նախագահական ընտրություններում սատարեցին նրա առաջադրած տեխնատուին։ Մնացյալները նախընտրեցին լքել ընդդիմադիր դաշտը եւ ապաստանել իշխանական ճամբարում։ Հետագայում, երբ ձևավորվեց Հայ ազգային կոնգրեսը, ժառանգությունը եւ նոր ժամանակները հարմար չգտան ընդգրկվել նրա կազմում, շարունակելով իրենց անկախ ընդդիմադիր գործունեությունը։ Դրանով հանդերձ կոնգրեսի եւ ժառանգության համագործակցությունը ամենևին չդադարեց, ինչի ցայտուն վկայությունն են մասնավորապես նրանց բազմաթիվ համատեղ հայտարարությունները եւ փաստահավաք խմբում ծավալած արդյունավետ գործունեությունը։ Իսկ ընդհանրապես ամենևին կարևորություն չպետք է տալ համագործակցության ձևական ֆորմալ կողմերին։ Երբ տարբեր ընդդիմադիր կուսակցություններ կամ քաղաքական ուժեր ընդհանուր շահի գիտակցությամբ թեկուզ իրարից անկախ պայքարում են իշխանությունների դեմ, նրանք ինքնաբերաբար դառնում են բնական դաշնակիցներ եւ ուժեղացնում միմյանց։ Այդպես է ահա Հայ ազգային կոնգրեսի եւ ժառանգության պարագայում։ Ինչ վերաբերում է մյուս կուսակցություններին, մասնավորապես դաշնակցությանը եւ Բարգավաճ Հայաստանին, ապա նրանք դեռ ընդդիմություն պիտի դառնան, որպեսզի նրանց հետ համագործակցելու անհրաժեշտությունից խոսվի։ Թեև հարկ է ճշտել, որ դաշնակցությունը կարծես թե արդեն բռնել է այդպիսին դառնալու ճանապարհը, ինչը անշուշտ երկխոսության դուռ կարող է բացել։ Ինձ համար անհասկանալի է ընդդիմության դաշտում առաջացած հրմշտոցը։ Այդ դաշտը այնքան ընդարձակ է, որ կարող է տեղավորել բոլորին։ Վերջին հաշվով, քաղաքական որևէ ուժի ետևից գնալու որոշումը պատկանում է ժողովրդին։ Հայ ազգային կոնգրեսը կայացած փաստ լինելով ինքնահաստատման խնդիր չունի։ Մենք պատրաստ ենք, մենք ասելով կոնգրեսը, պատրաստ ենք ընդդիմության դաշտում գրկաբաց ընդունել ցանկացած կուսակցության, չվախենալով մրցակցությունից եւ բաց չթողնելով համագործակցության որևէ առիթ։ Հասարակության մեջ վհատություն ու հուսահատություն սերմանողները կամ ընդդիմության դաշտը պառակտել փորձողները մի կողմից ակամա, չեմ ուզում կարծել, թե դիտավորյալ, ծառայություն են մատուցում իշխանություններին, մյուս կողմից իրենց դատապարտում են մարգինալացման։ Երկրորդական դառնալու։ Կոնգրեսը իր պարտքն է համարում ամեն ինչ անել այդ պառակտումը թույլ չտալու համար եւ համագործակցության ձեռք է մեկնում անխտիր բոլոր ընդդիմադիր ուժերին։ Ինչ կարելի է ասել մայիսի 31-ին կայացած Երևանի քաղաքապետի ընտրությունների մասին։ Շատ բան ասվեց, ես էլ եմ ուզում իմ խոսքն ասել։ Այսօր որոշ լրագրողներ, քաղաքագետներ ու նույնիսկ քաղաքական գործիչներ լուրջ ջանքեր են գործադրում հանգամանալից վերլուծության ենթարկելու այդ ընտրությունների հրապարակված արդյունքները եւ հերուն գնացող եզրակացություններ անում քաղաքական դաշտի վերադասավորումների վերաբերյալ։ Ընդ որում,
Խոսքը վերաբերում է ոչ թե իշխանական եւ իշխանամետ ճամբարից հնչող անհեթեթություններին, որոնք կարելի է ընդհանրապես հաշվի չառնել, այլ անկախ եւ ընդդիմադիր շրջանակներում արտահայտվող դրամատրություններին։ Ամենազավեշտականն այն է, որ փորձ է արվում բացահայտել ու մատնանշել տասնյակ պատճառներ, որոնք հանգեցրել են ընտրությունների պաշտոնական արդյունքներին։ Այս ծուղակը ընկնում են նույնիսկ իմ կողմից հարգված շատ լուրջ լրագրողներ։ Իսկ դա զավեշտական ու միաժամանակ անիմաստ զբաղմունք է առաջին հերթին այն պատճառով, որ անհնար է տեղի ունեցածը որևէ չափանիշով ընտրություն համարել։ Իրականությունը հիշեցնում է հայտնի միջնադարյան անեկդոտի բովանդակած իմաստությունը։ Երբ մի գյուղ այցելած եպիսկոպոսին հավուր պատշաճի, այսինքն եկեղեցու զանգերի ղողանջունով չեն դիմավորում, տեղի քահանան արդարանում է ասելով, որ դրա համար 40 պատճառ կա։ Եպիսկոպոսի խնդրանքին թվարկելու դրանք քահանան պատասխանում է. նախ եւ առաջ զանգ չունենք։ Բավ է որդյակս, ասում է եպիսկոպոսը ու առաջ գնում։ Ըստ այդմ, ավելորդ է խոսել ընտրությունների արդյունքների, դրանց հանգեցրած պատճառների ու քաղաքական հետևանքների մասին, քանի որ, ինչպես հիշված անեկդոտում, նախ եւ առաջ ընտրություն չի եղել։ Ընտրությունը ոչ թե միջոցառումն է, այլ ժողովրդի կամքի ազատ արտահայտություն։ Իսկ միայն խելագարը կամ բարոյազուրկ մարդը կարող է տեղի ունեցածը ընտրություն կամ ժողովրդի կամքի արտահայտություն համարել։ Տեղի ունեցածը Հայաստանի ավազակապետական վարչախմբի ձեռքով եւ արևմուտքի թողտվությամբ իրականացած կատարյալ բանդիտիզմ էր, որը եթե եվրոպական չափանիշներով մի քայլ առաջ էր նախագահական ընտրությունների համեմատ, ապա միայն նրանով, որ այս անգամ իշխանությունները 10 մարդ չգնդակահարեցին։ Հետևաբար, չլինելով ժողովրդի կամքի ազատ արտահայտությունը, քաղաքապետի ընտրությունները չեն կարող հիմք տալ որևէ եզրակացություն անելու, ինչպես քաղաքական ուժերի իրական հարաբերակցության, այնպես էլ քաղաքական դաշտում սպասվող վերադասավորումների մասին։ Հապշտապ, հախուռն եզրակացություններն ու գնահատականները, բախվելով իրականությանը, կարող են անհարմար վիճակի մեջ դնել դրանց հեղինակներին ու վտանգել նրանց հեղինակությունը, որը ինձ համար ափսոսալի կլինի։ Ուստի մեր բոլոր համակիրներին ու ընդդիմադիր դաշտի գործիչներին ես կհորդորեի, շարունակելով հանդերձ ընտրությունների կեղծման եւ բռնությունների կիրառման փաստերի բացահայտումը, զերծ մնալ անիմաստ վերլուծություններից եւ չներքաշվել ավելորդ բանավեճերի մեջ, քանի որ դրանով նրանք կարող են կողմնակիորեն նպաստել այդ խայտառակ ընտրությունները լեգիտիմացնելու գործին։ Ընդդիմությունը իմասնավորի Հայ ազգային կոնգրեսը անհանգստանալու կամ մտահոգվելու տեղի կունենար, եթե ընտրությունների արդյունքները որևէ կապ ունենային իրականության հետ։ Թող պարադոքսալ չհնչի, մենք այս ընտրություններից դուրս ենք եկել ավելի զորացած, քանի որ մեկամսյա քարոզարշավի ընթացքում մեզ հաջողվել է շարժման գաղափարները տարածել հասարակության նորանոր շերտերում եւ ստեղծել նվիրյալ ակտիվիստների ավելի հզոր մի բանակ, քան ունեինք նախագահական ընտրություններում։ Առիթից օգտվելով, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել կոնգրեսը ներկայացնող բոլոր վստահված անձանց, ընտրական հանձնաժողովների անդամներին եւ հասարակական կազմակերպությունների դիտորդներին ու լրագրողներին անհավասար պայքարում դրսևորած գրագետ, սկզբունքային, մինչև իսկ հերոսական պահվածքի համար։
Ավազակախումբը կարող է խրախճանքներ կազմակերպել ու տոնել սեփական ժողովրդի դեմ տարած իր հերթական հաղթանակը։ Իսկ հասարակությունը պարտավոր է գիտակցել, որ այդ հաղթանակը ձեռք է բերվել երկիրը հիմնովին քրեականացնելու, ժողովրդի զգալի մասին վերջնականապես ճորտացնելու եւ արտաքին մարտահրավերների հանդեպ Հայաստանը ավելի խոցելի դարձնելու գնով։ Եվ շատ շուտով գալու է այդ գինը վճարելու ժամանակը, որից տուժելու է ոչ այնքան իշխանությունը, որքան նույն ինքը ժողովուրդը։ Ասվածից հետևում է, որ չկայացած ընտրությունների պատճառով Հայ ազգային կոնգրեսը իր ծրագրերը, մեթոդները եւ գործելակերպը վերանայելու կամ էապես փոխելու կարիք չունի։ Մենք շարունակելու ենք հավատարիմ մնալ քաղաքական պայքարի սահմանադրական ուղուն, որն իրեն լրիվ արդարացրել է 1.5 տարվա ընթացքում կոնգրեսը վերածելով լիովին կայացած ինստիտուցիոնալ քաղաքական ուժի։ Իսկ դա հակառակ մարտի 1-ի ահավոր սպանդի, համաժողովրդական շարժման դեմ կիրառված լայնածավալ բռնությունների ու մեր բազմաթիվ ընկերների բանտարկության։ Թե Հայաստանի քրեական իշխանությունները, թե ընդդիմության անհեռատես տարրերը եւ թե արևմտյան որոշ շրջանակներ երջանիկ կլինեին, եթե մենք շեղվեինք պայքարի սահմանադրական եղանակներից ու բռնեինք բռնության եւ ապօրինի գործողությունների ճանապարհը։ Դա ոչ միայն չէր նպաստի քաղբանտարկյալների խնդրի լուծմանը, այլև կարդարացներ նրանց նկատմամբ գործվող անօրինությունները ու կերկարաձգեր նրանց ազատազրկումը։ Դա նաև մեզ ամենևին չէր մոտեցնի մեր գլխավոր նպատակի ավազակապետության տապալման եւ սահմանադրական կարգի վերականգնման իրականացմանը։ Եվ վերջապես դա կլիներ ընդդիմությունը ջախջախելու ամենակարճ ճանապարհը։ Այսպես կոչված վճռական գործողությունների, գրոհի կամ ապստամբության մասին մեր տեսակետը ես մանրամասն ներկայացրել եմ մարտի 1-ի հանրահավաքում ունեցած իմ ելույթում, որին ավելացնելու բան չունեմ։ Հոգեբանական ճնշումներով, անվճռականության մեջ մեղադրանքներով կոնգրեսին հավասարակշռությունից հանել հնարավոր չէ։ Այլ կերպ մտածողները թող բարի լինեն, իրենք ցույց տան սեփական վճռականությունը եւ փորձեն ժողովրդին առաջնորդել իրենց նախընտրած ճանապարհով։ Որևէ մտավախություն չունեմ, որ ժողովուրդը կգնա արկածախնդիրների ետևից, իսկ կոնգրեսը կկորցնի զանգվածների վրա ունեցած իր ազդեցությունը։ Ավելի վճռական գործունեություն, քան օրինականության շրջանակներում 1.5 տարի շարունակ կոնգրեսի մղած հետևողական պայքարը դժվար է պատկերացնել։ Եվ այդ պայքարը շարունակվելու է այնքան ժամանակ, քանի դեռ չեն իրականացել մեր բոլոր նպատակները, քանի դեռ ավազակապետությունը չի կազմաքանդվել եւ քանի դեռ Սերժ Սարգսյանը չի հեռացել Հայաստանից։ Համաձայն եմ։ Քաղաքապետի ընտրությունների առթիվ իշխանությունների խրախճանքներն ու տոնախմբությունները շուտով կավարտվեն։ Եվ նրանք իրենց կգտնեն երկրի առջև ծառացած անլուծելի խնդիրների դառը իրականության առջև։ Ընտրագողությունից ու բռնությունից բացի նրանք չունեն իրենց դիրքերն ամրապնդելու որևէ այլ ռեսուրս եւ ի վիճակի չեն լուծելու արկա խնդիրներից ոչ մեկը, լինի դա տնտեսության, թե արտաքին քաղաքականության բնագավառում, որ ներկա իշխանությունը տապալվելու է եւ Սերժ Սարգսյանը չի դիմանալու մինչեւ իր պաշտոնավարման ժամկետի ավարտը կասկածից վեր է։ Այնպես որ մենք շտապելու տեղ չունենք, քանի որ ժամանակը աշխատում է մեր օգտին։ Ուստի մենք շատ լուրջ աշխատանք ունենք ամռանը, բայց դրա համար անհրաժեշտ է նաև որոշ ընդմիջում տալ այս հանրահավաքներին։
Ուստի մեր հաջորդ հանրահավաքը մենք նախատեսում ենք անցկացնել սեպտեմբերի 18-ին, չբացառելով անշուշտ, դա կարող է լինել ամեն օր, ինչպես ասեց Արամ Սարգսյանը մյուսները, ամեն օր, դուք պետք է պատրաստ լինեք, չբացառելով անշուշտ, անհրաժեշտության պարագայում կազմակերպել նաև միջանկյալ հանրահավաքներ և բազմաթիվ այլ միջոցառումներ։ Ձեզ հրաժեշտ տալուց առաջ, սակայն ուզում եմ ևս մեկ անգամ կարևորել քաղաքական կուսակցությունների համագործակցության անհրաժեշտությունը և անառարկայական չթվալու համար ընդդիմադիր ուժերին առաջարկում եմ, ես կխնդրեմ շատ ուշադիր, սա շատ կարևոր փաստաթուղթ է, առաջարկում եմ միավորվել հետևյալ պլատֆորմի շուրջ։ Առաջին, վիժեցնել ցեղասպանության իրողությունը կասկածի տակ դնելու նպատակով հայ և թուրք պատմաբանների հանձնաժողովի ստեղծման դավադիր ծրագրի իրականացումը։ Երկրորդ, իշխանություններին թույլ չտալ անհարկի զիջումների գնալ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործում։ Երրորդ, վերականգնել բանակցությունների նախկին ձևաչափը, որում ԵԱՀԿ Բուդապեշտյան գագաթնաժողովի սահմանած կարգավիճակով Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հանդես էր գալիս որպես հակամարտության դիիրավ կողմ։ Չորրորդ, ազատ արձակել բոլոր քաղբանտարկյալներին և հարկային տերորի զոհ դարձած գործարարներին։ Հինգերորդ, ստեղծել մարտի 1-ի իրադարձությունների ուսումնասիրման անկախ միջազգային հանձնաժողով կամ վերականգնել փաստահավաք խումբը նրա կազմը համալրելով միջազգային փորձագետներով։ Վեցերորդ, լիովին բացահայտել և դատական կարգով պատժի ենթարկել մարտի 1-ի ոճրագործության բուն մեղավորներին։ Յոթերորդ, արմատապես վերափոխել ընտրական համակարգը, մասնավորապես վերացնել բազմակուսակցական ընտրական հանձնաժողովները և ընտրությունների անցկացման պատասխանատվությունը դնել կամ ոստիկանության, թեկուզ այս ոստիկանության, կամ արդարադատության նախարարության վրա, իսկ կրկնակվեարկությունը բացառելու նպատակով այսուհետև բոլոր ընտրություններում կիրառել մատների թանաքոտման պրակտիկան։ Ութերորդ, վերացնել տնտեսական մոնոպոլիաները և հարկային դաշտ բերել բոլոր խոշոր ձեռնարկատերերին։ Իններորդ, կատարել Եվրոդատարանի վճիռն ու Եվրոխորհրդի խորհրդարանական վեհաժողովի բանաձևերի պահանջը և անհապաղ վերաբացել ԱՄԵԿ+ հեռուստակայանը։ 10-րդ, դադարեցնել երթերի, ցույցերի և հանրահավաքների ապօրինի խոչընդոտման հանցավոր պրակտիկան։ 11-րդ, անցկացնել արտահերթ խորհրդարանական և նախագահական ընտրություններ։ Եվ 12-րդ, պահանջել Սերժ Սարգսյանի անհապաղ հրաժարականը։ Ահա այն պլատֆորմը, որի շուրջ Հայ ազգային կոնգրեսը պատրաստ է համագործակցել ցանկացած քաղաքական ուժի հետ։ Թյուրիմացություններից խուսափելու համար ուզում եմ շեշտել, որ խոսքը վերաբերում է ոչ թե կոնգրեսի, այլ քաղաքական պլատֆորմի կամ գործողությունների ծրագրի շուրջ միավորվելուն։ Ավելորդ է նշել իհարկե, որ այս պլատֆորմը նախնական ու զուտ աշխատանքային է և որը շահագրգիռ ուժերի հետ քննարկումների արդյունքում ենթակա է փոփոխությունների ու լրացումների։ Կարծում եմ, ամառը լիովին բավարար ժամանակ է այդ հույժ անհրաժեշտ աշխատանքը կատարելու համար։ Դե գործ էիք ուզում, ես դիմում եմ բոլոր ընդդիմադիր ուժերին, ահա ձեզ գործ, խնդրեմ, համեցեք, մինչև նոր հանդիպում։